Ճիշտն ասած, եւ ձեզ եւ պարոն Պողոսյանն եմ ուղում, պարոն Օնոյան հարցը, ուրեմն այսօր կա մի իրողություն Հայաստանում, երբ որ մեկ ընկերության շրջանակներում միավորվել են 5000-ից ավել ավտոներկրողներ, եւ նրանք 115 միլիոն դրամի շեմը գերազանցում են մեկ օրում, եւ հարկային օրենսգրքում ոչ մի խոսք չկա այդ մասին, ինչը քննարկվել է ֆինանսների նախարարությունում արդեն ամիսներ, տարիներ շարունակ, որ կա այդպիսի իրողություն, երբ որ մարդիկ ոչ թե ուզում են մեկ անձով հանդես գալ, այլ ընդհանուր մեկ կազմակերպության մեջ, եւ հարկային օրենս այստեղ խախտվել են, չնայած բոլոր հաշվապահական կանոնները, բոլոր հաշվապահական կանոնները, սա նորություն է, բայց հարկային օրենսգրքում մի քաղաքականություն են սկսել վարել, ինչը վարում էր Տիգրան Սարգսյանը, երբ որ 2008 թվականից հետո մինչև 10 թվականը 15000 օրինապաշտ տաքսու վարորդներ ուղղակի բիզնես ցեղասպանության ենթարկվեցին, մեկ օրում, երբ որ հայտարարվեց, թող ամբողջ ազգը տաքսի քշի, զուգահեռ ավտոներկրողներին ապօրինի ձեռնարկատիրության համար տուգանում էր Գագիկ Խաչատրյանը, եւ միայն ինքնասպանության դեպքերից հետո իրանք պարզապես աչքները փակեցին այդ ոլորտների նկատմամբ, ինչ ուզում են անեն, միայն վարչական տվեք, մենակ պրծնենք, այսինքն այսօր մենք փոխանակ այն իրողությունն ընդունենք, որ մարդիկ ուզում են արդեն իսկ ներդրում կատարել, Օսիպյանը Կիրակի օրը ավտոկայանում արձանագրեց ավտոշուկայում, ուրեմն սկսած թանգարանից մինչև հիվանդանոց մեքենաներ է շարված, մարդիկ անգամ ներդում են ուզում կատարեն, եւ այս իրողությունը եկեք ամրագրենք, այն ինչ տեսնում ենք, եկեք մտածենք ինչպես ենք հարկային օրենսգրքում այս ամենը ամրագրում։ Շնորհակալություն, խնդրեմ պարոն Օնոյան։ Ես հնարավորություն տամ իմ ռոպեների հաշվին ձեր հարցը ձևակերպեք, որտեվ հարց չեղավ, ձեր հարցը տվեք։ 5000 ավել քաղաքացիներ մեկ ընկերության շրջանակներում, շատ լավ, դրա մասին հարկային օրենսգրքում խոսք չկա։ Տեսեք, հարկային օրենսգրքում չի կարող խոսք լինել բիզնեսի կազմակերպա իրավական տեսակի ընտրության վերաբերյալ, կա քաղաքացական օրենսգիրք, քաղաքացական օրենսգիրքը սահմանում է Հայաստանում գործունեություն իրականացնելու իրավունք ունեցող կազմակերպա իրավական տեսակների ցանկը։ Ես չգիտեմ դուք ինչի մասին եք խոսում, չնայած գիտեմ, որովհետև այդ ձեր ասած իրավիճակը նաև պետական եկամուտների կոմիտեի կողմից, դուք գիտեք, որ ուսումնասիրության առարկա է դարձել, եւ եթե մեկ ընկերությունում 5000 տնտեսավարողներ միացել են եւ ուզում են գործունեություն իրականացնել, այդպիսի կազմակերպա իրավական տեսակ գոյություն չունի, որտեւ այդ 5000 տնտեսավարողները, եթե դուք ուզում եք համատեղ գործունեություն իրականացնել քաղաքացական օրենսգրքի շրջանակներում, ապա պարտավոր են այդ 5000 ֆիզիկական անձիկ հաշվառվեն որպես անհատ ձեռնարկատեր հանդիսացող ֆիզիկական անձ, այնուհետև գան ձեր այդ պայմանագիր կնքեն համատեղ գործունեության, և ձեր լիազորեն, որպեսզի դուք հանդես գաք իրենց անոնից որպես համատեղ գործունեության հաշվառում իրականացնող անձ, ձեր նշված, այն ինչ որ դուք ասեցիք, չէ, հարկային օրենսգիր և ձեր նշած իրավիճակը տրամագծորեն իրարից հեռու աշխարհներում են ապրում, որովհետև նախ դուք պետք է ինքներդ քաղաքացական օրենսգրքի շրջանակներում ընտրեք այն կազմակերպա իրավական տեսակը, որի շրջանակներում իրավունք ունեք գործունեություն իրականացնեք, նոր դրա արդյունքը հարկային օրենսգրքով կասի, թե ինչպիսի հարկման համակարգեր են գործում։ Ձեր նշածը ընդհանրապես քաղաքացական օրենսգրքի տրամաբանության մեջ ընդհանրապես չի համապատասխանում, չի ընկնում, հետևաբար կարձագանքեք, դուք ավարտեցիք պարոն Անարյան, խնդրեմ արձագանքի համար առաջին խոսափողը միացրեք։ Ես հասկանում եմ պարոն Անարյան, որ մենք պետք է նստենք եւ ուսումնասիրենք, հիմա ոչ թե քննադատենք կամ դա անընդունելի է, բայց դա արդեն կա, մարդիկ այդ ընկերության անունից ներկնում են, իրենք վաճառում, իրենք շահույթը ստանում են ընկերության անունով,
դրա մասին պետք է խոսենք եւ կարողանանք օրենսդրական փոփոխություններ։ Եթե դուք ուզում եք, որ մենք խոսենք դրա մասին, չեմ ուզում խոսել, ես ասում եմ դրա մասին խոսք չկա։ Չէ, եթե ուզում եք, ես կարողանում եմ ասում եմ դրա մասին։ Եվ ինձ մեկ ավարտին օր հետո արձագանք։ Հիմա մեկ որոշում է կայացվել, գնացեք ազգովի մեքենա բերեք վաճառեք։ Վերջ, ուրիշ հարց չկա այստեղ։ Այսինքն մարդիկ, դուք մի հատ անած ձեռներեսների կարգավիճակը քննարկեք, տաքսու վարորդի ավտոնեկրողի, եւ այդ շրջանակներում դա սոցիալական խնդիր է, քաղաքացիներին հրավիրեք, ասեք տաքսի վարեք, մեքենա վաճառեք, բայց իմանանք ով է տաքսու վարորդը, լիցենզավորված, ով է ավտոներկրողը, չկա այդպիսի, կա գրդոնչի, կա դալալ, վերջ, 27 տարի է, ուրիշ բան չեն խոսում, չկա այդպիսի մասնագիտություն, չկա, եկեք դա ամրագրենք օրենքով, հետո ասենք ժողովուրդ, եկեք բոլորդ մեքենա։ Շնորհակալություն, շնորհակալություն, խնդրեմ պարոն Արմեն։ Շատ կարճ ուղղակի ասեմ, քանի որ նույնիսկ ներողություն եմ խնդրում ձեզանից, որ պետք է այս արտահայտությունն անեմ, ձեր հարցի պատասխանները մասնագիտական տեսանկյունից ես նույնիսկ իրավունք չունեմ իմ ասեմ, որովհետև կոնկրետ ձեր նշված պարագայում այդ իրավիճակի քրեայիրավական գնահատական է հիմա տրվում և քրեական գործ կհարուցված և վարվում է։ Ես հիմա կոնկրետ չեմ կարող ասել, դե դուք ինչ պետք է անեիք և ինչ եք անում։ Ես ուղղակի ձեզ ասում եմ, որ ձեր պարագայում դուք պետք է մի հատ տեսնեիք ձեր գործունեությունը։ Քաղաքացական օրենսգրքի շրջանակներում այդպիսի կազմակերպա իրավական տեսակ գոյություն ունի, թե չէ։ Ամեն բան ես պահին կդրեք, ձեր ռփախ կմնա։